Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ցանկանայի պարոն վարչապետ, ցանկանայի տեղեկացնեք, ինչպես եք գնահատում ներկա պահին շրջակա միջավայրի բնապահպանական վիճակը Հայաստանի Հանրապետությունում, այն ծրագրերը, որոնք որ ուղղված են բնապահպանական վիճակի բարելավմանը, ինչպես եք գնահատում, և երեք աշխատանքից ազատվեց բնապահպանության նախարարը, ազատման պատճառը կուզեի ներկայացնեք, գոհեիք աշխատանքից, դժգոհեիք դրա համար ազատվեց, թե այլ աշխատանքի եք ցանկանում տեղափոխել, թե այլ պատճառներ կար։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես նախ ուզում եմ պարոն Գրիգորյանին շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած աշխատանքի համար։ Համոզված եմ, որ նա այս ընթացքում արել է առավելագույնը, առավելագույն արդյունքների հասնելու համար, բայց աշխատանքը ինքը բարձ երևույթ է, և գալիս են հարցեր, փուլեր, ժամանակներ, երբ որ անհրաժեշտ է լինում կայացնել որոշումներ և կայացվել են որոշումներ։ Եվ ուզում եմ, ես իմ զեկույցում արդեն ասացի նաև բնապահպանական մեր հարցերի մասին, և կարող եմ արձանագրել, որ օրինակ բնապահպանական ոլորտում, այդ թվում նախարար Գրիգորյանի նախաձեռնությամբ և մասնակցությամբ, շատ էական հաջողություններ մենք ունեցել ենք։ Մասնավորապես 2018-ից մինչև օրս, ըստ էության, փոքր հեկերի ջրաչափման խնդիրը գրեթե ամբողջությամբ լուծված է։ Դուք գիտեք, որ մենք նախկինում ունեինք պրոբլեմ, երբ որ փոքր հեկերը առանց հաշվարկի և հաշվառման ջուր էին վերցնում, ինչը ստեղծում էր հարակից պրոբլեմներ, այդ թվում ոռոգման և բնապահպանական։ Այս ընթացքում գրեթե ամբողջությամբ լուծվել է փոքր հեկերի ծկնուղիների վերականգնման և կառուցման հարցը։ Այս ընթացքում Արարատյան դաշտի ստորերկրյա հորեր կոնսերվացվել են, ես հիմա կոնկրետ թիվը չեմ հիշի, բավականին շոշափելի թվով կոնսերվացվել է, և ինչը ջրի խնայողության բավականին լավ էֆեկտ է ստեղծել։ Նախորդ տարի արդեն ասացի, որ 500 000 ծառեր տնկվել, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս ծառատունկի ծրագրով հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին Հայաստանի Հանրապետությունում շրջակա միջավայրի նախարարության ծրագրով ստեղծվել է ավելի քան 1000 աշխատատեղ, այսինքն մարդիկ վճարի դիմաց ծառ են տնկել։ Հիմա գիտեք ինչ, ես մի քանի անգամ ասել եմ, ես չգիտեմ, ես մեկ-մեկ մտածում եմ, որ տենց հայտարարություն անելով նաև անարդար եմ գտնվում կառավարության անդամների նկատմամբ, գոհ եմ, թե ես գոհ չեմ աշխատանքից։ Ես բազմիցս ասել եմ, եթե դուք ինձ հարցնեք, ես իմ աշխատանքից գոհ եմ, թե չէ, ես կասեմ, որ ոչ, ես իմ աշխատանքից գոհ չեմ։ Սա չի նշանակում, որ ես համարում եմ, որ ես բան եմ, պարապ եմ, ոչ մի բան չեմ անում, միջոցներ չեմ ձեռնարկում խնդիրները լուծելու համար, բայց ես ուզում եմ, որ ինքս և մյուսները և մենք բոլորս միշտ անենք ավելին, նույնիսկ ավելին, քան հնարավոր է, նույնիսկ ավելին, քան անհնար է, որովհետև ես հավատում եմ, որ մենք ի վիճակի ենք անել անհնարը, որովհետև 2018 թվականին մենք արել ենք անհնարը։ Գիտակներեք, 2019 թվականին էլ ենք մենք արել անհնարը, բայց 2020 թվականին պետք է ավելի անհնարը անենք, 21-ին ավելի անհնարը, և այդպես շարունակ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Այսինքն կարող ենք արձագանքել, որ այն խնդիրները, որ դրված են եղել, հա, կատարվել են կամ գերակատարվել են, հուսանք, որ հաջորդ տարիներին ավելի արդյունավետ կաշխատենք, որովհետև դեռևս ունենք փոչամբարներ, չլուծված խնդիրներ բնապահպանական, և հետագայում այդ աշխատանքները ավելի արդյունավետ լինելուց հետո այդ խնդիրները նույնպես։ Շնորհակալ եմ, բայց ես չէի համաձայնվի ձեր ձևակերպման հետ, որ ես ասեմ, խնդիրները կատարվել են, գերակատարվել են, ոչ բոլոր խնդիրներն են կատարվել, և ոչ բոլոր խնդիրներն են գերակատարվել,
բայց ոչ բոլոր խնդիրներն են թերակատարվել եւ ոչ բոլոր խնդիրներն են որ ընդհանրապես մնացել են առանց կատարման։ Այստեղ գիտեք միշտ էլ ինչ էլ ասենք, մենք բոլորս մարդիկ ենք եւ մենք բոլորս բացի ընկալման օբյեկտիվ հատվածից ունենք սուբյեկտիվ հատված ընկալման եւ այդ թվում նաեւ պաշտոնյաները, այդ թվում վարչապետը, այդ թվում նախարարը եւ գալիս է զարգանում են իրադարձություններ, լինում են իրավիճակներ եւ երբ պետք է կայացնել որոշում։ Եվ դա այդ կայացված որոշումը չի նշանակում, որ կամ ամեն ինչ գերակատարվել է, կամ ամեն ինչ թերակատարվել է։ Ճշմարտությունը ինչ որտեղ մեջտեղում է։